Պրահայում եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում տեղի է ունեցել եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Նյու Յորքում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո այսօր Պրահայում հանդիպել եմ Իլհամ Ալիևի հետ։ Ավելի ուշ ես եւ Էմանուել Մակրոնը կհանդիպենք Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ, քննարկելու Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները եւ տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու ջանքերը, Twitter-ում գրել է Միշելը։ Լրատվամիջոցների տվյալով հանդիպման ընթացքում կողմերը մասնավորապես ընդգծել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված Երևան-Բրյուսել-Բաքու ձևաչափով հանդիպումների կարևորությունը։ Իլհամ Ալիևը շնորհակալություն է հայտնել Շարլ Միշելին միջնորդական առաքելության համար։ Միշելը եւ Ալիևն անդրադարձել են նաեւ նոյեմբերին Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Միշել-Ալիև եռակողմ հանդիպման օրակարգին։ Նիդերլանդների հայկական կազմակերպությունների ֆեդերացիայից հայտնել են, որ հոկտեմբերի 5-ին խորհրդարանական քննարկումների ժամանակ վարչապետ Մարկ Ռուտեն, պատասխանելով Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի վերջին ագրեսիայի եւ դրա ընթացքում կատարված ռազմական հանցագործությունների վերաբերյալ պատգամավորների հարցերին, հայտարարել է, որ Նիդերլանդները սատարում է Եվրամիության դիրքորոշումը։ Նա ընդգծել է, որ Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը դատապարտել է Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիան։ Վարչապետը հավելել է նաեւ, որ Ադրբեջանի դեսպանը կանչվել է Նիդերլանդների արտգործ նախարարություն, որտեղ նրան ներկայացրել են երկրի տեսակետը եւ Բաքվին փոխանցել Նիդերլանդների խնդրանքը անկախ փորձաքննություն անցկացնել եւ հետաքննել ռազմական հանցագործությունները։ Թուրքիան 4 տարվա ընդմիջումից հետո դեսպան է նշանակել Իսրայելում։ Համապատասխան հրամանագիրը ստորագրել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Իսրայելում Անկարայի դիվանագիտական ներկայացուցչության ղեկավարը դարձել է Շաքիր Օսքան Թորունլարը, որը 2010-ից 2013 թվականներին զբաղեցրել է Երուսաղեմում գլխավոր հյուպատոսի պաշտոնը։ Կիևը չի կարող անդամակցել ՆԱՏՕ-ին Ուկրաինայի տարածքում ռազմական գործողությունների պայմաններում, հայտարարել է Եվրամիության ներքին շուկայի հարցերով Եվրահանձնակատար Թիերի Բրետոնը։ Վոլոդիմիր Զելենսկին խնդրել է ընդունել Կիևին ՆԱՏՕ-ի կազմ, սակայն ինչպես հայտնի է, Դաշինքին անդամակցելու հարցը չի կարող դրվել երկրի տարածքում ռազմական գործողությունների ժամանակ։ Իսկ Ուկրաինայում ռազմական գործողություններ են ընթանում եւ դժվար է ասել, երբ դրանք կավարտվեն, ասել է Բրետոնը։ ՆԱՏՕ-ի ընդլայնումը դեպի արևելք վտանգավոր է։ Իրանը հանդես է գալիս տարածաշրջանում կայունության եւ անվտանգության օգտին։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի հետ հանդիպմանը հայտարարել է Իրանի առաջին փոխնախագահ Մոհամադ Մոհբերը։ Նա նաեւ շնորհակալություն է հայտնել Ռուսաստանին Իրանի միջուկային ծրագրի վերականգնման եւ Թեհրանի դեմ սահմանված պատժամիջոցները վերացնելուն ուղղված ջանքերի համար։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը համաձայնել է առաջադրվել նոյեմբերի 29-ին նախատեսված նախագահական ընտրություններում ժողովրդական կոալիցիայի կողմից։ Նա հայտնել է, որ մոտ ապագայում կներկայացնի իր նախընտրական ծրագիրը։ Ավելի վաղ Ղազախստանի իշխող ամանատկուսակցության ղեկավարը տեղեկացրել էր, որ Ղազախստանի քաղաքական միավորումները ժողովրդական կոալիցիա են ստեղծել հաջակցություն նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի։ Դիանա Գասպարյան, Լուրեշ,